Այջով ցեսետ Անժելա Թովմասյանը իմ հյուրն է, Լավ բարեկամ Խաչիկմանուկյանը, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, սիրով, երկու տարի անցավ, հա, այդ զարհուրելի ողբերգական օր ասեմ, էջ ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, նա ծավանջի պես որ այսպես շարունակվում է, թե պետ որ շատ հետ գնանք, ես այնօր նացի մեզ թերևս պետք է շատ հետ գնալ, կարող մի փոքր զարմանակել, բայց գնալ հասնել 88 թիվ, երկրաշարժ, ինչ ուժեր մտան այդ ժամանակ Հայաստան, հիշում եք ինչ աղանդներ, ինչ այսպես բարեգործության տակ ովքեր եկան, հետո ովքեր եկան իշխանության, երկիրը փլուզվեց, հետո ինչ որ մի հատ հայհեշական ուժ եկավ իր հետ ինչ էր բերում, հետո այս թուրքական շարասյունը ինչպես էր փորձում 97-89 թվականներին իշխանություն վերցնել, իրենց ասելով պետք է խաղալ պատերազմի իրական պատերազմ բերող երկու ուժեր անձինք, որ ավեր ու ողբերգություն է բերել, բայց նկատում եք, մեկը որ ասեց ես գնում եմ, խաղաղություն եմ, պատերազմ կգա, իրական ասենք պատերազմ բերող տեսակը իր հոգեզավակը, եւ մյուսը այս մյուս տականքը, որ խաղաղություն սեր, խաղաղություն, բայց իրական ավեր ողբերգություն։ Սուտ ստի վրա, սուտ ստի հետևից, և է տելին, կե ասեմ, այո, այդ ստի կայսրության մեջ ենք ապրում, դրանք կարողացան այդ կայսրությունը կերտել, կարողացան հիպնոսացնել հանրությանը, և հիմա նրանք, ովքեր ուշքի են գալիս, նրանք, ովքեր դուրս են գալիս այդ հիպնոսի տակից, հասկացել են ինչ է կատարվում իրանց հետ, ճիշտ նկատեցիք նոյեմբերը այն ամիսն է, որտեղ մեր համար շեշտակիորեն այս ցավը նորից կրկնապատվում է, նորից այնպես չի թե լքում է, բայց այս օրերին ավելի սուր է դառնում, ավելի նկատելի, որովհետև նորից այդ վերուշները, նորից այդ խայտառակ կապիտուլացիան, և ես ասել եմ, որ մարդը շանս ուներ, հնարավորություն ուներ մեր պատմության մեջ այդ չափի սխալները անելուց հետո, երբ նա կատարեց, երբ նա խաղաղություն բերող ամենամեծ արհավիրքն ու պատերազմը բերեց մեր գլխին, մեր ժողովրդի գլխին, և այդ անկարող է, այդ մահաբերը այդ հնարավորությունը ուներ, լայվ շատ էր սիրում, այդ նույն գիշերը ստորագրելուց առաջ ինքնասպանվեր աշխարհի առաջ, ասելով, որ այո, ես չեմ ստորագրելու այս, ուրեմն, կապիտուլացիոն թուղթը, որովհետև հայ զինվորները իրենց կյանքը տվեցին, խիզախեցին, պայքարեցին, պահեցին երկիրը ի վերջո, և ես չեմ համաձայնում այս ամենի հետ, բայց քանի որ ինձ պատին են դեմ տվել, բայց քանի որ հավաքվել են էս, չգիտեմ, թուրքական ուժեր են, ինչ ուժեր են, որոնց սա սիրում էր, որոնց հանդեպ քայլ էր անում այդ Էրդողանը, այդ Ալիևը, և իրենց համախոհները, որոնց գտել էին այդ, գիտեք հիմա որ ասում են Ռուսաստանը իրենց հետ է, քաղաքականությունը այնպես տանի, ձեր հետ լիներ, կամ եթե ասում եք ամբողջ աշխարհը մեր դեմ էր, ձեր քաղաքականության արդյունքում էր մեր դեմ, և եթե հիմա մի ուրիշ երկիրեն այդպես արվի, այսինքն չկարողանա դիլետանտների խումբ բերի, որոնցով չկարողանա որևէ լուրջ խնդիր որոշի լուծի, իհարկե պիտի հայտնվի հանրության, աշխարհի հանրության ոտքերի տակ, և հիմա մենք ոչինչ չենք կարող պահանջել սրանից նրանից, ես էլի եմ ասել, և էլի կոպիտ է ձևակերպումը, բայց իրականությունը դա է, թռնում են այստեղ ընդեղ, գնդակի պես տաշվում են, գալիս են, և այդ մնացած զոմբիախմբին ուզում են ասել, թե հարց են լուծում, բայց իրականում Հայաստանը այսօր զերո կարգավիճակում է, Հայաստանը այսօր որպես քաղաքական միավոր գույություն չունի աշխարհի առջև, և նրանք որևէ հարց չեն էլ ուզում խառնվեն, որ այն կնիկ էր, եկավ ստեղ մի երկու արցունք թափեց, ես նրա համար թափեց, սրանց թվում է, թե ինչի համար, եկավ մեր վրա լաց եղավ գնաց, ասեց ձեր ցավը տանեմ, լավն եք, բայց լացում եմ ձեր վրա, որտեղ չունեք քաղաքական այն ուժը, որը կարող էր ձեզ ներկայացնել արժանգույն կերպով, դուք հիմա սպառվել եք, դուք չկաք, և այդ կնոջ արցունքները ուրեմն մեկնաբանեցին որպես պաշտպանություն, ուր ենք ասել, որ կնոջ արցունքները պիտի Հայաստան պաշտպանի, մենք հիմա այդ կարգավիճակում ենք, և ես չեմ զարմանում, որ Թրեսլի այդ ինչա դրա օրինակներն են բերում, եկելա Ամերիկայի բարձրաշճան այսպես կին ներկայացուցիչը, և այսպես քայլեց, գնաց, լաց եղավ, հուզվեց, չգիտեմ ինչ արեց, այսօր ամբողջ ազգն է լաց լինում, այսօր մեր ժողովուրդը լաց է լինում, այսօր մեր ժողովուրդը ինքնաբերաբար վերածվել է արցունքների, և այդ արցունքները գալիս են ու գալիս, որտեղ թրքակայլականները իսկապես ձախողեցին ամեն ինչ, և իրենց որտեգրած քաղաքականությունը, որը որևէ կերպ հաջողության նշույլ անգամ չբերեց հակառակը, պարտության սրընթաց ընթացք էր, և հիմա մենք ինչ ենք խոսում, հիմա մի Նիկոլ Փաշինյան հելել է մի ուրիշ Նիկոլ Փաշինյանի դեմ,
Հիմա կառավարության նիստում հայտնվել է Փաշինյան մի Նիկոլ, որը ամեն կերպ քննադատեց մի ուրիշ Փաշինյան Նիկոլի։ Ինչ ասես, ասես, որ Ալիևը ուրեմն ցեղասպանության է պատրաստվում, այն մյուս Փաշինյան Նիկոլին է ասում, որ ասում էր մեր բարեկիրտը, մեր այ, մեր չգիտեմ Էրդողանը, մյուսը, մյուսը, եւ սրանք իրար են հոշոտում։ Եվ այս ժողովուրդը նայում է եւ ասում է, հլա տեսեք, էս դեպ չի կարում հասկանա, որ էս ինչ ծաղր է աշխարհի քաղաքական քարտեզի վրա, չեք գտնի որևէ ուժ, որը նման խեղ կատակության վերածի իր երկրի քաղաքական դաշտը, հասկանում եք, սա արդեն, չգիտեմ ինչ ասեմ, սա խեղ կատակության վերջ է, սա կրկեսել չես կարող ասել, սա տրագիկոմեդիան էլ է, մինոր բան պիտի հորինես այս ամենը բնութագրելու համար, մարդիկ, որ եղան և ամեն կերպ փորձում էին մեր պատմության վրայով, մեր գրողական այդ տաղանդի վրայով, որ ամեն կերպ փորձել է հիշեցնել իր ազգին, որ ոչրագործ է թուրքը, որ լափել է մեր ժողովրդի հայրենիքը, որ խմել է մեր ժողովրդի այրունը, մեր ազգի այրունը, եւ հիմա սրանք ուղղորդում են դեպի նրա երախը, եւ հիմա խելքի են եկել, հիմա հասկանում են, որ իսկապես գնում են երախը, եւ այդտեղ իրենք ինչքան էլ փորձեն մոլորակ այնքան փոքր է, որ որևէ անկյուն չի կարող դրանց պարտակել, չի կարող դրանց կոծկել, ծածկել, որպեսզի չարժանանան այն պատժին, որը իրենց կյանքով ուրեմն արժանա, այն ոչնչը, որը որ գործել են մեր ազգի հանդեպ, ես պատմության ես մեր իսկ ծանոթ ընթացքում չգիտեմ ավելի մեծ ոչնչագործների, քան այս հանցախումբն է, որոնք եկան և եռաբլուրը մեծացրեցին, և այդ արդյունքը, այն չգիտեմ ուժը, որը ներդրեցին այդ հայրենասեր քաջերը, իրականորեն ներդրեցին, նրանցից հետո այդ ամենը հանձնվեց։ Եվ ելի եմ ասում, նա այդ ուժը չուներ, նա ընդամենը խեղկատակ էր, և երբ ազգային ժողովում հայտարարում էր, հարկ լինի, կյանքս կտամ ոչ, դու ամբողջ ազգը գզոհես, քո մորթապաշտ գողության համար, Նիկոլ։ Եկեղեցին եկեղեցու դեր է, և կուզենայինայով անդրադառնայինք, որ հարթակ բարձրացավ սրբազանը։ Գիտեք, դա համարում եմ շատ լուրջ իրադարձություն, որովհետև հարթակ է բարձացել մի հոգևորական, որը և հոգևորականների կողմից, և մեր ազգի կողմից, և պիտի ասեմ այլևայն, այսպես ազգի հոգևորականների կողմից ընդունված անձ է, և պիտի ասեմ, որ Բագրատ Սրբազյանը լուրջ գիտնական է, և պիտի ասեմ, որ Բագրատ Սրբազյանը մինչև հոգևորական դառնալը զենք է վերցրել առաջի Արցախյան ազատամարտում, և պայքարել է իր հայրենիքի համար, պիտի ասեմ, որ Բագրատ Սրբազյանը այո զինվորն է իր հայրենիքի, և այնպես չի, թե երեք զենքեր վերցրել, այսօր զենքերը ցած է դրել։ Նա այդ պայքարի օրերին, այդ պատերազմի օրերին Շուշիում էր, զինվորի կողքին էր, և եթե մենք հիմա ասում ենք վերջին ժամերգությունը նա կատարեց Շուշիում, դա նոյեմբերի 5-ն էր, երբ արդեն այս թուրքաքայլականները թուրքերին բերել, լցրել էին Շուշի, Սրբազյանը այնտեղ ժամերգություն տվեց, և հիմա հենց ինքն է սրբագրում մեր խոսքը, ասում է դա վերջինը չէ, դա առաջի ժամերգությունն էր, և շարունակաբար լինելու է Շուշիում մեր ժամերգությունները, իհարկե լինելու է, և Սրբազյանը երբ խոսքեր հնչեցնում, հասկացան, որ եկել է մեկը, որ անխոցելի է, մեկը, ով ոչ թե իշխանություններին է կցնել, այդ ծառայել է իր ժողովրդին ամեն կերպ, և այդ ծառայության մեջ հենց իր իշխանությանն է, իր ազգին է ծառայել, Սրբազյանը, ով որտեղ գնացել է, ծաղկեցրել է, այսօր Տավուշյան տարածքը ես տեսա, հրապարակումներ են անում այդ ֆեյք կոչվածները, և ամեն կերպ փորձում են բից գտնել, չեն կարողանում, ինչ գտնել, անգամ անցան անձնական կյանքին, փորձեցին որևէ բան գտնել, չի ստատվում, և մտածեցին անցնենք մեզ ծանոթ տեխնոլոգիաներին, այն է, ուրեմն մարդուն վատաբանելու, ուրեմն զրպարտելու, մի որ բաներ ասելու, որ բոլորն են ծիծաղում, որտեղ Սրբազյան այն մարդն է, ում կյանքը բոլորիս աչքի առաջ է, Սրբազյան այն մարդն է, ով եկավ եւ իր խոսքը հնչեցրեց բաց, առանց որևէ բան ծածուկ պահելու, ես ներկա եմ եղել, երբ նրա մոտ եկան մարդիկ, ես ներկա եմ եղել, իր ընդունարանում էի, երբ եկան և ասացին, մենք ներկայացնում ենք Հայաստանի իշխանությունները, ասաց, այստեղ սուտ բաներ չասեք, Հայաստանը այս պահին իշխանություններ չունի, ես այնտեղ էի, այսինքն Սրբազյանը հստակ ճիշտ դիրքորոշում ունի, նրա համար Հայաստանը կա, նա ժառանգորդն է իրական արժեքների, և այն կարգախոսները, որ առաջատ հետարքիրը, նա որևէ բան չասեց անցյալի, ներկայի, մյուսների, այսօրվա իշխանության համար անգամ նա չասաց, նա բերեց համախմբման խոսք,
Եվ երբ ասում էր, տաճարը պիտի հաղթի փողոցին, բոլորին թվում էր, թե նա Նիկոլի դեմ է, ԿՊ-ի դեմ է, հիմա տաճարը չհաղթի փողոցին, ասում էր, սև սպիտակին պիտի հաղթի Եռակույնը, բոլորը ասում են, նա Նիկոլին է կպտում, ԿՊ-ին է, ո՞ւմ է, այսինքն սրանք եկել են, այսինքն դուք լավ հասկանում եք, չէ, այսինքն տեսեք ինչ է ստացվում, որ մարդկանց մեջ սրանք որպես սատանեական, չարքապատկան գոյություններ են, եւ երբ դու խոսում ես քո հայրենիքի զորանալուց, քո ժողովրդի միաբանվելուց, ամբողջ չարքապատկան խումբը իրար է խառնվում, սրանք հասկանում են, որ եկել է մեկով զորավոր խաչի կրող է, միջալոց ասեմ, իր լանջի շղթան փամփուշտներից է հյուսված, և նա, այո, մեր զինվորների փամփուշտներով է, ուրեմն, ստեղծվել, և սրբազանը, այո, այդ զինվորների հաղթականության խորհուրդ կրող սրբազանն է, նա այն սրբազանն է, որ ոչ միայն զինվորներին տանում էր մարտի, այդ սրբազանն էր, որ այդ զինվորներին երկինք էր ճանապարհում, այդ սրբազանն էր, որը Երաբլուրից տուն չէր գնում, այն սրբազանն էր, որ բոլոր տեղանքներում, լիներ Տավուշի թևի առաջնորդ լինելով, բոլոր տեղանքներում ուզում էին, որ իրենց զավակին, այո, սրբազանը հավերժության ճանապարհի, որտեղ սրբազանի խորհուրդը, իր ապրած կյանքի խորհուրդը շատ մեծ է, և դուք շատ փոքր եք, թրքակայլական կամ ԿՊ-ական լրտեսախումբ, որ կարողանաք չափվել Բագրատ սրբազանի պես վիթխարի մեկի հետ, ով իսկապես բերելու է համերաշխություն, ով իր առանց գոչելու, որտեղ նա հստակ է տարբերում թշնամիներին բարեկամներից, որտեղ նա հստակ է զգում իր ազգի հաղթական ճանապարհը ուղին, և նա այդ ամենով տանելու է իր ազգին, որքան էլ դժվար լինի, և չփորձեք նրա հետ չափվել, նրա մեկ մազը ձեզ կկշռի, ողորմելին էր։ Ես ուզում էի իհարկե մի անցում անել, որ հոգևոր որևէ բան խորթ, ես հիմա մտքիս եկա, որ ում եմ ինչ ասում, որովհետև առակայացված մարդիկ, որոնց համար գերագույն բանը իրենց պարգևա վճարն է, որոնց համար իրենց այդ ասֆալտն է, չգիտեմ ինչն է, որով կարողանում են գումարներ ունենալ, նյութական կարողություն ստեղծել, և նրանք, երբ որ արդեն ռադ լինեն, ես ասել եմ, նրանք, ովքեր հրաժարական են պահանջում, ես նրանց կողքը չեմ կանգնելու, ես նրանց կողքն եմ, ովքեր դատապարտում են, ովքեր գալիս են այդ ոչինի համար պատիժ անելու, եթե պատիժը չի լինելու, ինչ իշխանապողություն, նախ իշխանությունը խաբելությամբ են վերցրել, և ես նրանց չեմ համարում Հայաստանի իշխանություններ, լրտեսախումբ է, որը դրսից ուղորտվելով եկել է, տիրացել է այդ աթոռներին, որևէ լավ բան մեր երկրի, մեր ազգի համար չի կատարել, և մահաբեժների այս խումբը, որ դագաղներով եկել է, այդ նաշերով եկել է, մինչև այդ փողոցով է եկել, և այդ փողոցով ու այդ դագաղներով էլ պիտի գնան, այլ հնար չկա, և որքան էլ մենք ուզենանք մտածենք, այս հավաքենք, այն հավաքենք, այն մեծ հիասթափությունը, որ մեր ժողովուրդը ապրել է, այո, նրանք, ովքեր խաբվեցին կրկնակի օրեն, նրանք արդեն ամեն ինչի հանդեպ են հավատը կորցրել, ես նկատի չունեմ այն մոլորյալ խմբին, որ ասում են, սա հայրենիքն էլ կործանի, նրա կողքին ենք, այդ զանգվածը տոկոս էլ չի կազմում, հիմա, որոնք այդ դեպքում ասում են, կա մի խումբ, որոնք հավատում են սրա խաղաղությանը, բայց հիմա ապշել են, որ Նիկոլը հելել է Նիկոլի դեմ, էլ որևէ մեկը կարիք չունի հելնի ասի, արա այս սուտ օրակարգ բերած ողորմելի, խաղաղության օրակարգ է բերում, օվկիանոսի փոթորկված, օվկիանոսի մեջ նետված տաշեղը, ասում է խաղաղության, ուրեմն օրակարգ են բերում, բայց հիմա հենց այդ մի Նիկոլ հելել է դրա դեմ, որտեղ լավ ասում է, այսօր չասեմ, վաղը պարզ է, մի անգամ լավ, սենց մեծ պատերազմ է, երկրորդն են անում, երրորդն են անընդհատ են անելու, որտեղ որպես էլ եմ ասում, քաղաքական միավոր Հայաստանը վերացրեցին իրենց կեղծ օրակարգով, իրենց ստերով, և որևէ կերպ չկարողացան կանգնել են հերոսների կողքին, որոնք իսկապես տիրականորեն հայրենիք պետություն էին ուզում ունենալ, և մի փալասախումբ էլ կա, որոնք հրճակում են, գիտեք մեր համար ինչ հայրենիք, մենք պետություն պիտի ունենանք, և այդ էլի դրանց ողորմելի անունն էլ չտամ, էլի արդեն տերյապկայա, որ անընդհատ ոտքա մանգալիս տակը փռվի, այդ տերյապկեն ասում էր, կարևորը պետությունն է, և ասում էր, կապիկներն էլ հայրենիք ունեն, ես հակադարձում մի անգամ արեցի, որ կապիկները ավելին ունեն, քան դու ողորմելի, այդ Մովսեսի կոչվածն է, չես կարող չասած, այդքան ողորմելի ոնց են ըլնում, մարդ իսկապես ապշումա, ոնց կարելի այդ մի, չգիտեմ, լապի համար այդքան արա ծաղրես ինքդ քեզ քո հայրենիքը, և իհարկե չէր լինելու այդ ոգեղենությանը, տեր չէին լինելու, իհարկե Բագրատ սրբազանի հանդեպ վտանգը արագ զգացին Անժելա ջան, գիտես ինչի, որովհետև սատանան խորշում է խաչից, իսկ Բագրատ սրբազանի ներկայությունը, էլի եմ ասում,
Da, hence am pus nerca să încerc. E vorbe mecă toc ciura cana. Voci, ce gidem, nahkin ner, voci nerca ner, toc ura cana în tanul aș jogă vurta, vorechele mecă, vor isca pest taroreluie, anarjan nerin. Il bochere nuțeam, il ujov, il macruțeam, ce șmartuțean havatov. E saia oamenii, ce imi asta saia. N-a e ca vava ca canuțeam berelu, e vava ca canuțeam araci, pai mana, ai o daia linelu, vor mecă rugăneam, mer mici lărtesnerin, mer marmina, hoșotoget, vorterin, durși ce părtăn. Vor să-i vercem, iat, durși ca ele, anegleav, ascațeam, mecă sărea cogne, mecă nerea cogne, e pe chili nu, e pe scorț nu, e pe stes nu, e gore orodi, arten, și n-are aruțiune anum germu cu masca nu, e? Voște e că le-a mătele asuma vaga dus cam ce? Și n-are aruțiune anum, e ore arași, ca să-mi ieri cu ori cam ieri cu arași, și ușii mă hortați vor, e ai la anum ner, înceți ne lov, mer, ca acnerin, urmează ident, harmar anum ner, înceți ne lov, mer, ca acnerin, e în ce picicioane, e de mergi. Voci care acumbă, merg cearca patcanere, ei ne-am gândit că canalul nereu, cociul merg tarasknere. N-ai nici piticiani. Iată, merg nerea, nu zumeng banasel, e ca si are, zere anasun nere, tencen asum. Zere ce gide în parlament cociul asum, tencen hances num, șușen asum, zere, căpăia canere, e mius ghiuri, asan ghiura canal, mai knere, avan nere, hances numen turca canalul nereu. Եվ ես ժողովուրդը հանդուրժում է, որտեվ էլի եմ ասում մոլորված է, զանգված արդեն։ Ես ես պայն գիտեք հիշեցի Տարստոյի պատերազմի և խաղաղության մեջ այն դրվագը, երբ ամբոխի էին վերացել այլևս, երբ Մոսկվան պիտի թողնեն, Կուտուզովը հրահանգել է, որ թողնեն Մոսկվան ֆրանսիացիները, առաջանան և այնտեղ իրենք ուրեմն ուժաթափվեն, որից հետո նոր կազմակերպեն գրողները։ Ժողովուրդը այնտեղի այդ մնում է ուրեմն չտեղեկացված, և սրանք վերջի պահին իմանում են, որ ազնվականները դուրս են եկել և իրենք մնացել են, ահա ֆրանսիացիները կգան, շրջապատում են ուրեմն քաղաքապետարանը և ասում են, որ քաղաքապետը չպիտի գնա, նա պիտի մնա մեր հետ։ Քաղաքապետը ասում է, այն մեկը կար է, որ սրանց իրավունքների համար պայքարում էր, տարանք նստացրինք, ասում էր հարկերը պակասացրել, հլա բերեք դրան։ Բերում են, քաղաքապետը հեռնում է պատշգամբ, ասում է, ահա նա, որի պատճառով դուք բոլորդ մնացիք այստեղ, ահա նա, որի պատճառով դուք տեղեկացված չեք, ահա նա, և ասում, սրան հանձնեք արդեն ժողովրդին։ Սրան, որ հանձնում են, չեն էլ ուզում լսեն այս տղային, գլուխն են ճարտում։ Եվ Տարստոյը իր ռուս ազգի վրա, ժողովրդի վրա, տեսեք ինչ է ասում։ Եվ սա այս անասունը արյուն էր ուզում, տեսավ, խաղաղվեց, գնաց։ Այսինքն վերած, երբ ամբոխի ես վերածում, քո ազգին, քո ժողովրդին զանգվածներս նման կորզում և վերածում ես ամբոխի, անասնականությունն է գալիս առաջնակից։ Եվ հիմա սրանք միայն դրանց վրա են հույս դրել։ Սրանց կողքերը եմ ասում, որևէ տաղանդավոր մարդ չկա, են ինձ մեկ-մեկ ասում են Արամ Խաչատրյանի նոտատետրի փոշին քայլում են, նա բոլոր իշխանությունների հետ է քայլել, նա բոլորի հետ է քայլել, և հանկարծ եթե բախտը չբերի սրանց օրոք հեռանա մոլորակից, նրա երաբնուր չեն էլ տանելու, և ավելի մեծ կոմպոզիտորը, ներողություն, հազար ներողություն, Պանթեոնը չեն տանելու Կոմիտասի, ամեն դե իհարկե ուրիշ իշխանությունը քիպ կտանի, հա իհարկե, իհարկե Մասուրյանին ով կտանի ինձ, բոլորի մի ասենք կարար մի իշխանությանը չկծներ, որպես տղամարդ ապրեր, ասեն լավ, մի տարի չեմ ասում ամբողջ կյանքը չէր կարա, մի տարի ապրեմ որպես տղամարդ, ի վերջո ես տաղանդը չեմ ստացել այս իշխանում, աստուց եմ ստացել և աստուն եմ վերադարձնում, ինձ համար այդ նվնվոցները դա ցանկալի չէր, և երբ Վաչագանը լսում էր, ես ասում էի, ապեր մի հատ բանը Խաչատրյան լսի, այդ մաքրի հոգիդ այդ մելամաղձոտությունից, այդ չգիտեմ, այդ ներքևի չածնող, այդ չգիտեմ, ողորմելի հնչյուններից, և երբ այն ավելի լայն կտավի գործերը լսում ես, ես լսում եմ հենց անկաշ ճանկով, տեսնում եմ միջակու, պարզ միջակություն, որը կարողացել է կինո մեղեդիներով ստեղծել տպավորություն, և մի քանի շնել ծապ, ծիծաղ, ինչնել այդ մեղմությունը ցուցաբերելով, կանացի մեղմությունը դուր է եկել շրջապատում, ինչ որ տղամարդու կերպարով պիտի հանդես գային, տղամարդկությունը տեսնեին, ինչպես որ լինում է, բայց իր վիրավորանքը խոսքը գալիս է նրանից, երբ դու կանչում ես զինվորին, ասում ես, ելեք, պաշտպանեք, տղաներ, պահն է, հայրենիքը պաշտպանեք, և որևէ բառ չես ասում, արա Նիկոլ, բա ուր են ես տղերքը, ես էլ եմ նրանց կանչել, և այստեղ կարծեմ տղաներից մեկը մեր հնչեցրեց, որ այդ արյունը նրանց Վահրամ Սահակյանը հնչեցրեց, որ այդ արյունը ձեր վզինը, և դուք ինչպես եք քնում,
Na այդ պահին Վահրամը դիմում էր հենց այն արվեստագետներին, որոնք կան, եւ իսկապես էլ նման բան կա, եթե ես որևէ մի բանի մղում եմ մարդկանց, ես պարտավոր պիտի լինեմ հետևողական լինել, ոչ թե հետո Սուրբ Փառատոնյան են իմ անունով, ասեմ ես ուղղորդում եմ բանը, բանակին, տար ընտանիքի ուղորդի արա, տար վաղվա արձանիդ համար ուղորդի թոքես Արդար ծարքեն ողորմելի, ներկուցել նախապես ծաղկի փողտու վրան, դնեն չկան թքեն վրան։ Բայց դուք ասում եք, բայց Տիգրան Մասուրյանը այնպես չէ, որ հրապարակային պաշտպանում այս իշխանությանը։ Ամբողջովին իրենց հետ է գնում, այլ ոչ պաշտպանի։ Այսինքն դուք պաշտպանությունը ո՞նց եք հասկանում, անտես շեփորներ փչի, եթե նա որևէ բառ չասեց պատերազմում նոր հայրենակիցներին, այսինքն եթե իմ ընտանիքից, իմ ինչա կոչվում, ազգու տակից որևէ մեկը չի զոհվել, ես այս թեման արդեն շրջանցեմ, ես երաբլուրում եմ եղել այդ Ամանորի գիշերները, Ամիրխանյանը եկել էր ընդդեմ, Ամիրխանյանը ինքն էր կոչ արել եւ Ամիրխանյանը եկավ երաբլուր եւ երկեց երաբլուրում, այդ 80-ամյա մարդը եկավ, սարճելով եկավ կաղնեց երկեց, եկավ ընդեղ մեր մտավորականներն էին, չգիտեմ, Ռուբեն Մաթևոսյանը եկավ եւ երկեց, եւ էլի շատերը եկան եւ ուրեմն կատարեցին, ուրեմն այնտեղ էր Շուշանա Պետրոսյան, այնտեղ էր Մայլյանի ազգան, Աննա Մայլյաններ ընտեղ, հասկանում եք, մարդիկ էին, ովքեր իսկապես ապրում են իրենց ազգի կենսագրությամբ, իրենք սուտ մարդիկ չեն, եւ այնպես չի, որ իրենք չեն հասկանում, որ իրենք իրենց ժողովրդի զավակներն են, եւ այո, պարտավոր են իրենց քաջերին գալու եւ հարգելու, եւ նրանք այդ պահին ինձ համար իսկապես, եթե մրցանակներով են խոսում, ամենամեծ մրցանակները ունեցան, նրանք ունեցան քաջերի հոգու զվարտանքը, փոխանցված իրենց, որովհետև այո, նրանք եկան Ամանորի գիշերը, մեզ հետ միասին կանգնեցին այնտեղ, իրենց կատարումներով հանդես եկան, որովհետև իրենք հասկացել էին, որ երաբլուրում է, որ քաջերի խորհրդով է, որ երկիր ու պետություն ենք ունենալու, եւ ես, հարգելի Անժելա, իսկապես ուզում եմ իրական մեր մշակութային արժեքներին անդրադարձանալ, որտեղ շատերին թվում է, երբ մենք ասում ենք եւ միջակցություններին բացահայտում ենք, ցուցանում ենք, որ դրանք ողորմելի միջակցություններ են, շատերին թվում է մշակութային կամ ինչ արվեստի ուժը դերագնահատում են, ես պիտի ասեմ, որ շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել մեր մշակութային գրական կյանքում, Աշոտ Ալեքսանյանի թարգմանությամբ լույսը տեսել Ռոբերտ Նյուզիլի «Մարդն առանց հատկությունների» այդ հզոր վեպը, որը վերջապես հայերեն թարգմանվեց, որը գերմանալեզու ընթերցողներին ուրեմն շատ հայտնի էր եւ աշխարհի տարբեր առաջավոր երկրներ թարգմանել են վեպը, կարծեմ սպառածավալ վեպ է, պիտի ասեմ, եւ վեպի երկու հատորը լույս են տեսել, հաջորդն էլ լույս կտեսնի, ես հեղինակի կողմից ստացա եւ ընթերցում եմ, ասեմ, որ հիմա ամեն բան չի, որ ընթերցել լինում է, բայց նման ստեղծագործությունը, նման կերպ մատուցելը, հավատացեք, Սամվել Մկրտչյանի Ջոյսի Ուլիսևսից հետո սա մյուս մեծակտավ գործն է, որը մեր մշակութային գրական կյանքում լուրջ իրադարձություն է, եւ նրանք, ովքեր վեպը կարդան, կտեսնեն, որ եւ բառամթերքը, եւ իմաստասիրությունը, եւ նրա այն ամբողջ կարը, եւ կտեսնեն, ինչ խեղճ ու կրակների են փառաբանել, եւ կհասկանան, որ մարդկային ինչ թռիչքներ է եղել, եւ մեզ բերել են գետնակարշության մեջ, ասել են, փնտրեք, տեսեք, ինչ որ անուններ ողորմելի։ Ես իհարկե սա այն հանճարն է, որը պիտի չափի մեր հանճարների հետ, որտեղ ահա այդ մեծերն են, այդ Թումանյան, Չարենց, այսինքն այդ ուժն է, որոնց այդ քայլող տղաներ ունենք, ինչպես եւ կոմպոզիտորների առումով իմ համար Չափանիշը իհարկե, Արամ Խաչյանն է, Տերտերյանն է, եւ պիտի ասեմ, գիտեք, Էդգար Հովանիսյանի պես հզոր կոմպոզիտորին մոռացնել են տալիս, եւ դա էլ գալիս է ժամանակի միջակներից, որոնք որևէ դեպքում չես լսի դրանց անունները, չես լսի, որովհետեւ մարդը հասկանում է, եթե ես ասեմ Էդգար Հովանիսյան լսեք, որին իհարկե Երևանի Երևանն է շատ հայտնի, եւ մեկ էլ երբ չի լինում երկու ճար, խնդերն են գտնում նրա Պարոս Սևակի, ուրեմն խոսքով Էդգար Հովանեսյանի հետ հզոր երկը, որը իմիջիայլոց շատ հանգիստ կարող է հիմ ծառայել մեր ժողովրդին, եւ շատ կուզեի, որ նման հիմն ունենային, եւ մի հատ գոնե նրանք, ովքեր պարտավորված են այդ հերոստալիկներն, չգիտեմ ինչ են, այդ իրանք նեյնիմները մի քիչ դուրս շպրտեն, մի քիչ իրական արժեքներ ներկայացնեն, հասկացանք, փողեք շինում, գովազներ եք արանքներում խցկում, հազարումի միջակցություն ու դրանից ծածր բաներ եք տալիս մարդկանց, մի հատ էլ
արժեք տվեք, որ հիշեն, որ կա արժեք։ Եվ ես հիմա հղում եմ անում, ասում եմ, այո, Մուզիլի վեպն է, լույս տեսել հայերեն, որը մեծ արժեք է, գնացեք, կարտացեք, եւ ես նորից շնորհակալություն հեղինակին հայտնելով, պիտի ասեմ, անապել սպասելու եմ մյուս հատորին, այդ մեր խումբներ ընկերների, որ երբեմն հանդիպում ենք եւ ուրեմն այդ ոգեղեն արժեքներ ենք վերհանում, որպիսի գոնե մեր մեջ պահպանվեն այն աստվածայինը, որ իսկապես ստացել ենք, որով պիտի կարողանանք ծառայել մեր ժողովրդին։ Ես ուզում եմ, հարգելի Անժելա, մի հանդրադարձել անեմ մեր շատ սիրելի բանաստեղծ Վահագն Դավթյանի առումով։ Գիտեք, Դավթյանը 100-ամյակը լրացավ եւ այն պոետն էր, որը ներկայանալի էր ոչ միայն Հայաստանում, մեր տարածքներից էլ դուրս, եւ երբ փորձում էին օտարներ մեզ Արցախյան շարժման օրերին որևէ բանով հարվածել կամ հավասարության նշան դնել մեր եւ ուրեմն Ադրբեջանի միջեւ, Դավթյանը հարվածը այնպես էր շեշտակի տալիս, բոլորը միանգամից ստափվում էին, որովհետև նա այն հեղինակն էր, ում խոսքը արժեք ուներ, այն հեղինակն էր, որին եւ Մեժելայթիսը եւ շատ շատերը բարձր գնահատականի էին արժանացրել։ Անգամ Վագ Վիլյամ Սարյանը երբ էստեղ եղել, ասում եմ, վստահել է միայն Դավթյանի ճաշակին, եթե ասել է, սա պոետ է, իրական սա արժեք է։ Ձեզ մի զարմանալի բան ասեմ, Դավթյանը ինքը մեծ գրող է եւ ինքը Սարոյանին ավելի մեծ էր ներկայացնում, շատ զարմանալի բան կա այդտեղ, այո, բարի հսկան գիրքը, որ կարդաք, տեսնեք, նա ավելի մեծ էր ներկայացնում Սարոյանին, դա գալիս էր հենց իր մեծությունից, մեծը այդպես աննախանձ է, մեծը կարողանում է շռայլել, այո, իսկ այս միջակայությունները բոլորի նախանձ ուտ, այսինքն հիմա ինչի Էդգար Հովանեսի անունը չկա, Տերտերյանի անունը չկա, Ավետ Տերտերյան, ինչի չկա, որովհետև այս միջակայությունները վախում են, բայց այս անունները տամ, բայց իրանք ինչ փոշի են դառնում, գնում են, եւ ես հիմա գնալու եմ այստեղից, մասնակցեմ գրողների միությունում տեղի ունեցող միջոցառմանը, որը նվիրված է Վահագն Դավթյանի 100 ամյակին, իմիջիայլոց այս իշխանությունները ինչ լավ է, որ որևէ բան չձեռնարկեցին, չկատարեցին, կառավարական հանձնախումբ չաշխատեց այս առումով, եւ անգամ, չգիտեմ, նրա այդ մարտկային ասում ինչ են կոչվում դրանք, այդ դրոշմանիշները անգամ այդպես կիսատ մնաց, թե արեցին եւ չամբողջացրեցին, մի խոսքով Դավթյանը այն հեղինակն է, որը չի գցնել սրան ու նրան, ինքնիշխան երևույթ էր, եւ այսօր էլ Վահագն Դավթյանը կանգնածա զինվորի պես իր երկրի սահմաններին, որտեղ հոգեվոր սահմանները պահողներից մեկը Դավթյանն է, ես նրանք որքան էլ փորձեն, գիտեք, մեզանում սիրային այդ զգացողությունները փշրել, ինչ են անում, կին, տղամարդ, հավասարություններ, բան, չէ՞, արդեն դրանք չեն էլ ասում, դրանք արդեն ինձ թվում է կայացրել բոլոր տեղերը, ասել եմ, կինը միշտ ավելի բարձր է, եթե նրանք գալիս են եւ հավասարություն են դնում կին, տղամարդ, ուրեմն մեր, ուրեմն նրանք տարորում են կնոջ արժանանք, մորն են ոչնչացնում, նրանք այդ աստվածային են կործնում, նրանք ինչ ասեմ, ես չգիտեմ, ես դրանց համարում եմ ոչ մի բան, եւ մի մարդ եթե այդպես ասում է եւ դպրոցներում է, ասում եմ, տղաներ, հիշեք, նրանք բարձր են, եւ եթե որևէ տեղ գնում եք, աղջիկ է գալիս, դուրը բացեք նրանց առաջ, եւ որևէ տեղ եթե պետք է լինում առաջինը աղջիկան, ուրեմն պիտի կամենք, այսինքն անգամ դա են ոչնչացնում, Ինչի համար, այդ ինչի պիտի հավասարության նշան դնեք, որ հավասար գնա շինարարական աշխատանք անի, ես անի, այն անի, ոչ, կինը բարձր է, կինը մայրն է, եւ ես կնոջ մեջ, այո, տեսնում եմ մայրական խորհուրդը, որ աստվածային է, որը, չգիտեմ, խոնարհման է բերում բոլորին, եւ ես ես առումով, քանի որ ես թեման ուզում եմ մեր մշակութային ամփոփեմ, Ռազմիկ Դավոյանի պես վիթխարի բանաստեղծին, երբ հավերժության էին ճանապարհում, գիտեք, ես էլի պիտի ասեմ, որ չեկան ու չպղծեցին իրենց ներկայությամբ այդ հզորի, բայց նա Պանթեոնում չէ, բայց մի բան ուզում եմ ասեմ, ողորմելիների խումբ, Ռազմիկ Դավոյանը որտեղ էլ հանգրվանի, դա դառնում է Պանթեոն, դա Պանթեոն է, հիմա այն անկյունը, որտեղ Ռազմիկ Դավոյանն է, դա Պանթեոնն է, եւ ինչքան էլ չուզեք, ինչքան էլ ձեզ տարորել էր Ռազմիկը եւ ցավում էր, եւ միջև հիմա վնգստում եք Ռազմիկ Դավոյանի ոտքերի տակ, նրա տողերը հավերժորեն են հնչելու, չգիտեմ երբ, չեմ հիշումով, անցնում էր լուր այս աշխարհով, ցավերն ամեն առած ուսին, գլխի վերև մերած լուսին, ոտքերի տակ աշխարհսին, չգիտեմ երբ, չեմ հիշումով, անցնում էր լուր այս աշխարհով, այդ չեմ հիշումովի մեջ եք բոլորը, մոռացվելու եք, գնալու եք, իսկ Ռազմիկը իր չքնաղ տողերով, չքնաղ պոեզիայով, ապրեցնող պոեզիայով մնալու է, եւ էլի ձեզ կհիշեն այ
Vorbeliner, vor espesca poeta, este un inciu panteonum ci. Ես գիտեք միս զարմացելեմ Դեմիրենիկ Դեմիրճյանը երկայական պանթեոնում է Դեմիրճյանի առումով էլ ասում լավ Դեմիրճյանը որտեղ է լինի դա պանթեոն է դա հսկա գրող է եւ այսօր ռազմիկի առումով Դավոյանի ասեմ որ այո նա որտեղ է անգրվանի անկախ քաղաքական հայացքներից մարտա իր գա եւ դեռ հլա հարց է նա իրավացի էր թե ոչ բայց մենք արդեն տեսնում ենք որ իրավացի էր որ ցույց էր տալիս իրերի ժողովուրդ մի մոլորվեք մի ինգեք այս պահականների հետևից այս դիլետանտների խմբի հետևից ի վերջո նրանք ավելի լավ էին ճանաչում այդ փողով շաբաշով հոդված գրողներին որոնք եկան ավելի մեծ շաբաշ ստանալով երկիրը ծախի եթե այն ժամանակ թերթի վրա էին գրում ստանում հիմա ամբողջ երկրի վրա գրեցին մեր զավակների արյունով գրեցին փալասներ չեք մարսելու այդ արյունը Այդ արյան պատասխանը լինելու է։ Դուրս է գալիս մարդկանց մեջ քայլելու, այ ինչու, այդ քամ թիկնազորով բան։ Ձեր կարծիքով ինչ ա ուզում ցույց տա, եթե ուզում է ցույց տալ, որ ես խնդիր չունեմ, ծիծաղելի է։ 100 հոգով թիկնապահներով շրջապատված, ինչ է։ Գիտեք, մի պարզ բան, երբ եկավ դռները բացեց, ասաց ժողովուրդ բոլորդ վարչապետ եք, եւ այդ խաբեությանը տրվողներ եղան, Եվ հետո բայց որ գնացին այնտեղ դա իհարկե վերև չտարավ, ըստի ասած, այսքան խափեմ երիկա էլի կուտը-կուտեն գգանք ֆրֆրան, եւ հետո մնացածը այդպես լայվեր անելով չէ սենյակներ էր ցույց տալիս, հիմա ինչ անում, միա փշալարեր է ավելացնում, հիմա արդեն ասում է արալա ռադեղ եք արա, դուքով, եսով, այն որ կարմի լույսի տակ կանգնում էր, հետո վրաններով այդ քշելով գնում է, ես է ինքը, ես է, այո ինքը ես է, եւ ես ամեն ինչը շարունակական լինելու եմ միշտ Հիմա ճիշտ է, մի ուրիշ Նիկոլ եկել է, այս Նիկոլի դեմ կռիվ է տալիս, բայց հանուն էս Նիկոլի է տալիս։ Այն մյուս Նիկոլը, որ եկել է, կռիվ է տալիս, արա ասում է, պատերազմ ու բանը ալնելու ես է, արա ես ինչ ես ասում, սաղ սուտ է, հետի չի ասում, բայց դա ենթատեքստում կա, չէ, որտեվ իր բարեկիր տրճակված Ալիևը նոր պատերազմների է տանում, որովհետև այս ամբողջ գլուխ հարտուկոցին, որ սրանք կապեցին այս ազգի գլխին, որ կարողացան ամեն օր իրենց որ տարել էին այս լրտեսախմբի վրա աշխատել էին եւ Գերմանիայում եւ Թուրքիայում, սրանք եկան եւ այստեղ այդ հիպնոսի տակ առան հանրությանը ցույց տալու որ տեսեք ձեզ խաղաղություն են բերում այն դարերով որ եկել էին այդ Ամբողջ մեր մտավորականների փաղանգը, որոնք իսկապես նվիրյալներ էին, որոնք չէին գտել ճար ու ճանապար եւ կարողացել էին քաղաքական իրենց այն դրսևորումները անել, որ ցեղասպանված ժողովուրդը ոտքի կանգնեց։ Միասնիկյանը, ով կոմունիստ էր, որպես հանդես գալիս, բայց նա առաջի հերթին իր ազգին նվիրյալ էր, այնպես ինչպես Վազգեն Վեհապարը, որ ասում էր, ես քրիստոնյա եմ այնքանով, որքանով պիտանի եմ իմ ազգին։ Հասկանում եք ինչ է ասում։ Եվ նույնը Միասնիկյանը կոմունիստ էր այնքանով, ինչքանով որ իր ազգին էր պիտանի, եւ նա հասկացավ, որ երկիրը ոտքի կանգնեցնելու համար, իսկ դա սովի տարիներ էին, պետք էր մտավորականի ուժը, իսկական մտավորականների, ոչ այս ծրծրոտ արձակող այս ողորմելի միջակայությունների, որոնք ձեր աչքին կարողացել են թոս փչել։ Եվ դրանք էին Մարտիրոս Սարյանը, Սպանդ Ալեքսանդր Թամանյանը, Աճարյանը, որոնք եկան եւ ամեն մեկը իրենց ուղություններով մեր մշակույթը իսկապես ոտքի հանեցին, իսկապես կարողացան ժողովրդին ոգեշնչել եւ նրանք տեսան, որ սրանք իսկական բացառիկ նվիրյալներ էին։ Եվ այդ նվիրյալները հայրենիք կերտեցին, ոգեղենությունը երբ կերտում ես, մնացածը ստացվում է։ Այսօրվա քպեական բոհմակը ոգեղենությունն է փշրում։ Սրանք երբեք չեք տեսնի, որ հնչեցնեն իրական արժեքները, սրանք չեք տեսնի, որ Վահագն Դավթյանի բանաստեղծությունները հնչեցնեն այն հանրային ալիքով, որը դարձրել են յալանչիների դուկան, բերում են միջակայություններ են ծապ տալիս բոլոր իմաստներով, և գրականության, և բոլոր իմաստներով, հավաքում են և մի երկու փսլնքոթի խապել ասել են, արա դուք եք գրականության բան որոշողը, մի կին ու մի չգիտեմ, սրանք էլ գալիս նստում են ու ուրախ, հետո դրանք իհարկե միշտ փալացվել են, բոլոր ժամանակներում դրանցից եղել են, տրորվել են, գնացել են, և ես այո կարևորում եմ այս իմաստով այդ ոգեղեն արժեքների դերն ու նշանակությունը, և ուզում եմ իրական բարձր արժեքներին հաղորդելով հասկանակ, որ մեզ այսօր ճահիճի մեջ են նետել եւ գորտի ճաճճվոցը մեզ համար դարրել է փառաբանելի։ Այ ասում են խնդիր է դրել արդեն մի քանի ամիս է, նախորդ անգամ էլ, հա, խոսեցի մի քանի օր 2 տարի անցել։ Այս կապիտուլացիոն խայտառակ ողբերգական է
հաստատվեց հետո մոռացության մատն է, պատերազմը, կորուստը, զոհերը, գերիները, այս ամենը հաջողում է իրեն։ Իհարկե չի հաջողելու։ Իրեն իր խմբին հաջողվում է։ Իրենք նայեք, նախ մենք իսկապես պահանջում ենք, որ դրանք չգան Եռաբլուր, որովհետև իրենք Եռաբլուրի հետ որևէ կապ չունեն։ Նրանք ինչ էին ասում, խաղաղություն բերողներ են, ի վերջո հնարավոր է, որ նրանց համար Եռաբլուրի քաջերը նաև իրենց գաղապարական թշնամիներն են, որովհետև նրանք կռվել են այն ուժի դեմ, որին փառաբանում են ԿՊԱ-ականները, եւ պատահական չի, որ նրանք ծիծաղով են Եռաբլուր բարձրանում, եւ պատահական չի, որ նրանք ձևականորեն են փորձում ծնկել, նկարվել։ Իհարկե ուրախ են։ Իհարկե ուրախ են։ Նրանց խանգարեցին, չէ՞, նրանց խանգարեցին ազատ հանձնեն այդ մասերը եւ ի վերջո ինչա խաղաղություն իրանց ասած Երևան կթողեն, գոնե այս ցերունդը Երևան կունենա, այլ հաջորդը չի ունենա, ճայնապ չի ունենա։ Այնի կցեցինք նախկինների վրա, այսա կքսենք ապագայի վրա։ Հայաստանը վերածրեք, գնացեք։ Վերջ, մենք եկել էինք, լավն էինք ուզում։ Տրյապկեքի դուխով, չէ՞, իրանք սիրում են ռուսերեն խոսել։ Փալաս որ ասած կնեղանա, պիացած դուխով տրյապկեք։ Այդ դուխով տրյապկեքը եկան եւ ամեն ինչ, ուրեմն այսպես փալասվելով բոլորի ոտքերի տակ, նույն Էրդողանի, նույն այլի, Ալիևի, Ալիևին փալաս պետք չէ, Ալիևը իր ոտերը մաքրելու տեղ ունի, Ալիևը ասում է, պիտի մեծացնեմ տարածքները, բայց Ալիևը մի բան սխալ է հաշվել, այդ արժանապատ անարժաններով, այդ անարժանապատի երևույթ գոյանքներով չի Հայաստանը, հայը, մենք իսկապես ունենք իրական հայեր, քաջեր, որոնք վերադարձել են եւ ես հիմա հենց վաճագանի ինկերների հետ շփվում եմ, բոլորի մեջ կրակը կա, ուժը կա եւ բոլորն են պատրաստ են պայքարի։ Ինչ են պատրաստ, որտեղ ավելի մեծ, ավելի նվիրական արժեք իրենց համար չկա։ Եվ եթե փալասա խմբի համար գոյություն ունի խապելու, ստելու, չգիտեմ, այս իմիտացիա անելու ինչ որ բաների, նրանց մեջ չկա, նրանք իրական մաքուր արժանապատիվ հայեր են, նվիրում ունեցող իրենց ազգին ու հայրենիքին եւ նրանց խապել չի լինի, նրանք փաստերով արդեն տեսան, համոզվեցին, որ մեր երկիրը, մեր ազգը կործանվում է, նրանք տեսան, համոզվեցին, որ որևէ տեղ մեզ բանի տեղ չեն դնում, եւ սրանց դեմքերով նաեւ մեզ են ծաղրում, սրանց երբեն ժամանակ Ալիևը սրան ասում էր ալկաշ գյորմապշտի, եւ մենք մի մասս ասում ենք, տեսեք գնա, սա ամբողջ ազգին սրա դեմքով, ամբողջ ազգին էր գնահատվում, եւ ես ասնել եթում նրանց են էր տալիս, այսինքն ամբողջ ազգն էր, ներողություն ամբողջը չէ, այն հատվածը, որը ձեն էր տալիս, իր վրա էր վերցնում ալկաշ գյորմապշտիկի կարգավիճակը, եւ դրանցից ինչ պիտի ուզեինք։ Եվ հիմա այո, շատ ուշ է, ես նախորդ անգամ ասացի, որ հիմա ինձ են մոտենում, ասում դե խապվել ենք, դե ես ենք արել, դե ենք արել, դե էսա, դե խապվել եք, հիմա դուք այդ պատիժն եք ստանում, իսկ դրանից մեծ պատիժ գոյություն չունի։ Ես հիմա ասել եմ եւ էլի կասեմ, Եռաբլուրի քաջերը ողջ են, որովհետեւ նրանք ունեն բարձր արժեք, որի համար գնացել են զոհողության, եւ իրենք որպես աստվածային էություններ իրենց մեջ կրում են ազգու հայրենիք, եւ իրենք են նորից ոտի հանելու այն նրանց դեմ, որ մարդասպանները գնում են, չէ՞, մի հատ իրենց հանցագործը սիրում է գնա մի հատ այդ տեղանքը, ֆռա, այսինքն կտենց են մտնում Եռաբլուր, մի հատ գնանք մեր հանցանքավայրը, ցած պատտվենք ու գնանք, տենանք ինչ են կարել, հոչան մեր հանցանքը բացահայտել կան։ Եվ այն խոսքերը, որ մենակ ես եմ մեղավոր, պարզ գիտի, որ մեղավոր է, այսինքն սա խմբակային հանցագործություն է, սա անձնական հանցագործություն չի, այստեղ խմբակային հանցանք է եղել, եւ այո, լրտեսախումբ է գործել, որտեղ մի հոգին չէր կարա ամբողջ ազգին նման հարված հասցնել։ Եվ հիմա, երբ արդեն այո, ամեն ինչ ընկալելի է, երբ հիմա, երբ Նիկոլի դեմ է հելել, սա մենք պիտի ուղղակի հետևենք, թե որ Նիկոլն է ում, ուրեմն, հոշոտելու, որն է որին ոչնչացնելու, եւ այստեղ արդեն կարծում եմ զոմբիախումբն էլ կտրոհվի, ինչքան էլ հիպնոսի տակ լինեն, միևնույնն է, հասկանալու են, որ իրենց սիրելի առաջնորդը, այո, տևականորեն խաբել է իրենց, իրենց սիրելի առաջնորդի շուրջ եղած դիլետանտների այդ ամբողջ խումբը ուղղակի փորձարարությունների մեջ էր, եւ մեր հայրենիքը, մեր Հայաստանը, մեր պետությունը դարձրել էին մի փորձանոտ, որտեղ ինչ ուզում էին, անում էին, ինչ ուզում էին, ստանում էին, եւ հետո հասկացան, որ այս ամեն ինչի արդյունքում կորցրեցինք երկիր եւ ժողովուրդ։ Եվ հիմա զերոյական այս ընթացքը, եթե փորձենք ի վերջո շնչավորել այս մեռնող մարմինը, որը դեռ չի մեռել, որը դեռ շնչում է հուսահատնկած, եւ սրանք հիմա որ տանում են թաղեն, ես ուզում եմ ասել, Հայաստանը դեռ չի ոչնչացել, կա Հայաստանը,
Եվ դիմում եմ բոլորին, ես այսօր Մյուզիլի անունը տվեցի Ռոբերտ Մյուզիլի եւ ավստրիական, ուրեմն այն հատվածը երբ կարդում էի, երբ սա իհարկե թարգմանչի խոսքում էր, ինչ ծանր օրերով են անցել ավստրիայի ժողովուրդը եւ ի վերջո կարողացել են հզոր պետություն ստեղծել, պետություն, որտեղ այո, ինքնիշխան երկիր են եւ կարողանում են իրենց մշակույթը զարգացնել, իրենց տնտեսությունը եւ ներկայանալի են ամբողջ աշխարհում. Մենք ունենք այդ ուժը, մենք ունենք այդ ոգեղենությունը, բայց մենք խապկանքին ենք տրվում, մենք այն նրանք կարողացան, այն ժողովուրդը հավատաց իր մտավորականին, հավատաց նրանց, ովքեր իսկական նվիրումով էին ծառայում այդ ժողովրդին եւ գնաց նրանց հետևից, ոչ թե այդ կեղծ օրակարգը նախ գիններ կա, չգիտեմ, այդ բաները չկա, կար իրական ուրեմն մոտեցումներ, ինչ է եղել, ինչ են ստացել եւ ինչ են թողնում, սա է իրականությունը, ինչ նախկին, ինչ ներկա, ամբողջ այս պարզ բանը խճճելու համար կարողացել են հորինել, եւ ի վերջո Ռուսաստանից դեպի Ռուսաստան պտույտը նայեք, ռուսական դրոշներով վառելով եկած փշմնկոտները այսօր գնացել են, ռշմերի կոշիկներն են պաճում, արա ոչ վառեիք, ոչ պաճեիք, արա ձեռքը դիվանագիտություն ունենայիք, կար մոտեցումներ ցուցաբերեիք, ի վերջո ձեզ վստահել էին. Եթե ձեր մեջ չկար 200 եվրոպացի ողորմելի ձեզ խապել էին, պարզ հայտարարեիք, խապվել էին, ես էր ասել, են էր ասել, եվ ես տղան էլ սա է ասում, դրան ձեզ կոգնենք, կտեղահանենք, այդ երկիրը թողեք դուրս եկեք, այդ երկիրի վրա բոլորիս աչքն է. Սիրելիներ, ես մտնեմ ձեր մարմնի մեջ, դուք մտնեք իմ մարմնի մեջ, ձեր ծնողները խելագարվել են բոլորը, Անայի խոսքերն է, որ դիմում է Եռաբլուրի հաղվածներին. Ես էլի ասեմ, ես երբեք չեմ անդրադարձել Անայի խոսքերին, որտեղ Անան իշխանություն չի ներկայացնում, այ Անայի ամուսնու խոսքերին իհարկե չի ներկայացնում, նրանք ովքեր ուզում են Անայով խոսել, ես ասեմ, որ ավելի թուլացնում են այն պայքարը, որտեղ Անան կինն է, դրա հիմա ասենք կարողանան էլ իր մեջ մտածումը, թե դրա խիառա, ես չեմ կարա այդտեղ խոսեմ, կինն է եւ ամեն ինչ հնարավոր է, կարող է ջղայնությունից է դուրս գալիս, դե կարող է դիտավորյալը ձեն անում, չգիտեմ, ես չեմ կարող ասել, բայց ես խոսում եմ նրանց, ովքեր ուրեմն ի պաշտոնե են կոչված ամեն ինչում, եւ ես էլի եմ ասում, այո, լինելու է արդար պատիժ, եւ այդ պատուժը լինելու է խստագույն պատիժ, եւ որքան էլ, եւ ես գիտեմ իհարկե գալու է օրը, որ փորձելու են հաղթել, ես ակնհայտ արդեն տեսնում, երբ մարդիկ իրենց դեմ կռվի են ելել, դա արդեն առաջին նշանն է, որ մարդը ինքը իր դեմ կռվում է, իր գաղափարների դեմ կռվում է, իր անցյալի դեմ կռվում է, այ ինքը իրեն արդեն նախկին է համարում, այս Նիկոլը, երեք չի առաջորդվա Նիկոլը, այսօրվա Նիկոլին արդեն ասում են ներողություն, այսօրվանն է նախկինին անցյալ համարում եւ ասում է, նախկին դու ես ինչ ես արել, հիմա տենում են, նրանց չի կարա ասի, որովհետեւ սպառել է նախկինի համար ամբողջ պաշարը, ինքն իր դեմ է հելել, եւ հիմա այդ թատրոնը էլի մի զոմբիա խումբ կվայելի, կտեսնի, ասի, տեսեք, մարդը քավարանի միջով է ինքը իրեն տանում, ինչ ուզում է ասել, ես տեսնում եմ իրականությունը, ես էս ամեն ինչը հասկանում եմ, եւ ես չեմ ուզում Եռաբլուրը նորից մեծանա, եւ ես չեմ ուզում, որ նորից տեսնեմ որտեգորույս ծնողներ, դա կփորեմ, բայց ինչ պիտի անեմ, ինձ ամբողջ քաղաքականությունը փոսփորելու քաղաքականությունն է, սիրելի Անջելա, մենք գոնե ասենք հիմա շատ քիչ եմ տեսնում, գիտեք, լրագրողներ, ովքեր պայքարում են ձեզ նման, շատ քիչ եմ տեսնում, մարդիկ շատերը ասում են, կապում են ձեր անունը, ես ուժի հետ, այն ուժես միշտ ասում, գիտեք, Անջելան պայքարի է հրավերում, ես որ գալիս եմ, որևէ ուժի անուն չեմ տալիս, ես ասում եմ, այսօրվա ոչնչագործները պիտի դատապարտվեն, եւ մեկ էլ մի բան, նրանք ովքեր խոսում են իշխանապողություն, պարտիշը, նրանց չեմ ընդունում, նրանց ովքեր գալու են ոչնչագործներին դատելու, ես նրանց կօգնեմ, ինչ անուն կլինի, ով կլինի, նախկինից կլինի, ապագայից ով կլինի, ես նրա կօգնեմ, ես այո գալու եմ այդ Եռաբլուրի այրյան վրեժը լուծելու, ես գալու եմ ասելու, որ դուք մեր հաղթության փայլուն փառահեղեջը փակեցիք եւ բերեցիք պարտության արնոտ էջ, դուք բերեցիք, այսօր նայում ենք, չէ՞, համացանցում գցում են թուրքական զվարճանքները, տոնախմբությունները, մեզանից խլեցիք բոլոր տոները եւ նվիրեցիք ձեր բարեկիրտ Ալիևին, Էրդողանին, մյուսներին, մեր թշնամիներին, մեր տոները նվիրեցիք, նվիրեցիք մեր զավակների կյանքը, փալասներ, դուքով տրյապկեք, ձեր ճիշտ գնահատականը կստանաք, այո կստանաք, երբեմն զարույթը թույլ չի տալիս, հուզմունքը թույլ չի տալիս ամբողջությամբ,
Ասպես արտահայտվել եւ երբեմն այո բարեր են դուրս գալիս, որը միայն ձեզ է բնորոշ, որ ինքներդ եք ձեր անկարողությունից փորձում հայհոյախոսել, բայց այդ գնահատականը չես կարող չտալ, որովհետեւ այդ դուխովները հանել եք քալեքիցդ եւ փալաս բառը չեք դրել։ Հիշատակեցի կանոն ամբողջը չտալու Հակոբ Մովսեսի խոսքերը, որ կարևոր պետությունն է եւ հայրենիքը հասկացողություն ինչ է։ Պետությունը ինչ է, պետությունը եթե անգամ այդպես նայենք, պետությունը ունի իր սահմանները, չէ՞, որոշակի, ուր է։ Գոնե։ Բայց ազգակործանն էլ ասում են, սահմանները մեկ էլ է սփանել, դիերը այդտեղ չեն կարողանում։ Կարևորը, որ ասացիք, Սամվել Կոսյանը մի մանկական բանաստեղծություն ունի մեր լավ բանաստեղծներից, մանկական բանաստեղծության մեջ ասում է երեխան, ասում է կարևորը, որ գեղեցիկ բացվի օրը էս եւ մեկնար գալիս է Հակոբ Մովսեսի կը գալիս, ասում է կարևորը, կարևորը, որ կուշտ լինի մարդու փորը։ Հիմա դրա համար դա է կարևորը։ Հիմա մենք ինչ ուզում ենք ասենք, հիմա դա նա պետությունն ասելով, թե կապիտուլյացիա ասելով փորը կը կշտացնի։ Այ մեկ ամյա կիսապրատ գերմաներեն է տիրապետում, ոչ այնպես ինչպես ես հիմա մյուզելի թարգմանիչի անունը տվեցի, այդ ողորմելին նրա այդ համեմատելու եզը չկա իհարկե, եւ այն ժամանակ էլ կային մենք ունեին գրական դեպքեր, որ թարգմանություններ անում էին, Հրաչիկ Բելերյանը Մանդաշտամից ասում է, գիտես, այս Ռիլկեն ոնց որ փչացել է նրա ձեռի տակ, հա, դե ասած մոտեցրել է իր միջակցության մակարդակին։ Դա է։ Այս վերջերս էլ նորից բաներ անում Ռուբեն Հովսեփյանին, մեր փայլուն արձակագրին, ասում է, իմ ընկեր Ռուբեն Հովսեփյանը, դե հիմա ինքը մտածում է գյուղից մարդ չկա, էլի կանգնի ասեմ, ընկեր, այն դեպքում որ Ռուբենը ծաղրում էր դրան, ծաղրում էր։ Ինքը հանկարծ ընկեր արջ։ Այդպես այդ խափեության, այսինքն այս ամբողջ խափեության խումբը, որևէ ճիշտ բար սրանց մոտ չեք գտնի, չեք տեսնի, ստի կայսրության մեջ ապրողներից որևէ լուրջ բար չեք լսի։ Եվ սրանց այս պահական այդ քաղաքագետիկները, որոնք իբր վերլուծաբաններ են եւ վեր էին լուծում, հիմա գնում են խաղաղության, բա այ փալասներ, պատերազմից է խոսում, դա եկեք ասեք, ես ոնց էիք վերլուծել, որ ընդամենը երկու շաբաթվա արդյունքում լրիվ ուրիշ կուրսի ենք դուրս գալիս, բա այդքան մակերեսի ճուճու կլնի արա, որ դուք եք մի կտոր շպրտած կոպեկի համար այդքան սուտ ու կեղծիկ տարածել կլնի, ես չեմ մտածում, որ ձեր ուղեղը իսկապես այդքան տկար է, որ անալիտիկ մտածողությունից զուրկ եք այդքան, իհարկե վերլուծական որոշ բան կտիրա, բայց կուրանում եք, որովհետեւ մտածում եք, այդենք ծառայենք, ձեր համար անկյունակարը կպնե, սրան պաշտպանենք, հիմա դե դրա արդյունքում ինչն է կորում, ինչի չի կորում, մի խոսքով, բայց հիմա մի հաղթական պահը այն է, որ այո, մի Նիկոլ հելելա մյուս Նիկոլի դեմ, մենք սпасենք տենանք դրանից որն է կրում, ի վերջո ինչ է անում, մենակ հանգած բանը չհասնի նրան դանակով իրար խփեն, մորտեն։ Այդ բա դա դու Դատաստանը չեն կարա տեսնի։ Մեկ-մեկի շնորհակալություն, ես գնամ Եվիտենտեր։ Իմ յուրներ Խաչիկ Մանուկյանը, շնորհակալ եմ շատ, մենք շարունակում ենք